Starnews-ն արդեն տեղեկացրել է, որ վերջերս Անահիտ Սիմոնյանը մեկնել է Ռուսաստանի Դաշնություն Սուրգուտ։ Անահիտի մանկությունը հենց այս քաղաքում էլ անցել է։ Նա հաճախ է սթորիներում տեղադրում, ներկայացնում այդ ժամանցը մանկության ընկերներին, ինչպես նաև գործարար հայրիկին։ Հատկանշականն այն է, որ Անահիտը նաև սթորիներ էր տեղադրել խորհրդավոր երիտասարդի հետ, տպավորություն էր ստեղծում վերջինս, որ իր սիրելին է։ Starnews-ը ներկայացրել էր այս տեղեկությունը, սակայն չէր հաստատել, որ երիտասարդը հենց նրա սիրելին է։ Ինչևէ, Անահիտն արդեն Հայաստանում է, ինչի առիթով մենք կապ էինք հաստատել եղջյուհի դիզայների հետ։ Starnews-ը Անահիտին խնդրել էր մեկնաբանել տվյալ տեղեկությունը, սակայն եղջյուհին, լսելով մեր կայքի անունը, պարզապես ասաց, որ դիմել է իր իրավաբաններին, որպիսի դատի տան մեզ, այնինչ մենք ոչինչ որպես փաստ չենք ներկայացրել։ Այլ մեկնաբանություններ Անահիտը չէր ցանկացել տալ։ Հիշեցնենք նաև, որ վերջերս էլ Անահիտը ծաղկե փնջով լուսանկար էր հրապարակել և դրանքից գրել էր. Ամենամեծ երջանկությունը աղջկան պարգևում էին այն ծաղիկները, որոնք նվիրել են առանց առիթի, ոչ թե նրա ծննդյան կապակցությամբ։ Օրերս Անահիտ Սիմոնյանը մեկնել է Սուրգուտ, իր հայրիկի մոտ։ Նկատենք, որ նա Հայաստանից մեկնել է մենակ, առանց որդու, ով այս ընթացքում կարծես Հայկոյի հետ է անցկացնում։ Անահիտն իր ինստագրամյան էջում ակտիվ հրապարակումներ է անում, թե ինչպես է անցկացնում իր ժամանակն այնտեղ։ Երեկ նա իր ինստագրամյան էջի ստորի բաժնում, հրապարակելով այնտեղի եկեղեցիներից մեկը, գրել է. «Հայրս հովանավորել է եկեղեցու զանգերից մեկը, և ես դրանով հպարտանում եմ»։ Երկչուհու Սուրգուտում արված այլ լուսանկարներ և հայրիկի հետ հոլովակներ ներկայացնում ենք ձեզ։ Բարև ձեզ։